5-ից 1-ը մեզանից աղքատ է։ Մեր պետության տնտեսությունն աճում է։ Տարի կա 6%, տարի կա 7%, տարի եղավ 12%, բայց մեզանից 5-ից 1-ը աղքատ է եւ շարունակում է մնալ աղքատ։ Սա տոկոս չէ, սա համամասնություն չէ։ Սրանք մարդիկ են, ովքեր ունեն անուն եւ ազգանուն։ Սա մեր ամոթն է, ոչ աղքատներիս ամոթն է, որ մեր մեջ կան աղքատներ։ Երբ սոցիալիստներն ասում են, որ պետք է հարուստներ չլինեն, մենք սոցիալիստ չենք։ Մենք ասում ենք աղքատներ չպետք է լինեն, բայց ասելը քիչ է։ Դրա համար պետությունը պետք է անուն ազգանունը յուրաքանչյուրի իմանա եւ աղքատության այդ չափանիշը պետք է վերանայվի մի կողմից, մյուս կողմից պետությունը պետք է հասցեական ջանք գործադրի, որպեսզի մենք բոլորս, յուրաքանչյուրս ամոթով չմնանք, որ մեր մեջ կա աղքատ, այն էլ 5-ից 1-ը։ Հայաստանը մի երկիր է, որտեղ աղքատներ չպետք է լինեն։ Հակառակ դեպքում անհասկանալի է դառնում, ինչ ենք անում այս աղքատության հետ, ինչ ենք անում խաղաղության հետ, որը աղքատության փոսից մարդկանց չի հանում, մանավանդ երբ աղքատությունը նաև անազատություն է։ Այս սրա մասին մենք պետք է մտածենք եւ գործենք։ Համաձայն ես, միացիր մեզ հանուն հանրապետության։